하였던 또의 역사 앞으로 맥임 아곧 그네룸 Ներիրից, մայրի, որ տանջել եմ քեզ ծնված օրվանից, որ արցունքներիդ ակունքը դարձած, իմ Հայաստանին ես պաշտպան դարձա։ Ներիրից, մայրի, մեկ էլ տեսար, գնացի, չեկա։ Բագրատ Ալեքսանյան Հազար 1995 թվականին է ծնվել Բագրատ Ալեքսանյանը, ով բանակ գնալուց առաջ ձեռքը դրեց իր իրերի վրա և ասաց. «Թող իմ իրերը ինձ սպասեն, մինչև ես կվերադառնամ»։ Բագրատը սովորել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան թիվ 84 դպրոցում, 6-րդ դասերանից ուսումը շարունակում է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Երևանի հենակետային վարժարանում։ Որոշ ժամանակ անց Բագրատը որոշում է խոհարար դառնալ և ընդունվում է Հայ հունական պետական քոլեջի սննդի արդյունաբերության բաժին։ Բագրատը ընտանիքի հետ երկար ժամանակ ապրում էր Ռուսաստանի Դաշնությունում և կարող էր չգալ ու չծառայել, սակայն դա իր համար անընդունելի էր։ Բագրատը Հայաստանում անցնում է պարտադիր զինվորական ծառայության։ Ծառայությունն անցնում է Լեռնային Ղարաբաղում, Ջաբրայիլում, որպես շարքային նռնակաձիգ։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Լյալյա Իլյագի բարձունքը թշնամու կողմից ենթարկվեց գրոհի։ Հրեշտակների ջոկի տղաները ժամեր շարունակ ճիշտ ու գրագետ մարդ են վարել, որի արդյունքում նրանց հաջողվել է թշնամուն պատճառել մեծաքանակ կորուստներ ու մնալ ամուր։ Արցունքում մարդական հերթապահություն իրականացնող զինվորներին օգնության է հասել սպաներից բաղկացած խումբը, ովքեր զինվորների հետ միասին կատաղի ու անհավասար մարտում ընկնում են քաջաբար պայքարելիս։ Բագրատը նրանցից մեկն էր, ով պայքարեց թշնամու ասկյարի դեմ, ընկավ անհավասար մարտուն, չկատարելով նահանջ հրամանը։ Անչափ սիրում էր գրել, գրում էր պատմվածքներ, բանասեղսություններ, գրում էր անգամ, երբ դիրքերում էր։ Պատմում է հերոսի մայրը։ Բագրատը մեծ երազանքներ ուներ, ցանկանում էր ամեն բան տեղը գցել, աշխատանքը, վերանորոգումը և այնուհետև նոր ամուսնանալ։ Կարծես տարիներով չեմ տեսել ես ձեզ, արդեն կարոտն է բույն դրել իմ մեջ, րոպեները կարծես դարեր են թվում, ոչինչ չեմ ուզում, միայն ձեզ տեսնել, տեսնել գոնե մեկ անգամ, գոնե մեկ վարկյան։ Այսպիսին են նրանք, այսպիսին են մեր օրյա հերոսները։ Ապրում եք իմ աղոթքներում։